Ես իրական տեսանկյունից կարող եմ ասել, որ քրեական գործը հարուցվել է դեպքի արդիվ եւ Հրայր Թովմասյանը որևէ կարգավիճակ չունի այդ քրեական գործում, հանգամանքները բարձելու համար որոշակի մարդիկ իհարկե հրավիրվում են ազգային անվտանգության ծառայություն։ Սա զուտ իրավական մասով պետք է հետևենք ընթացքին, հասկանանք ինչ է այնտեղ կատարվում, իսկ զուտ քաղաքական մասով կարող եմ ասել, որ եկեք մի փոքր իրականությանը վերադառնանք մեր եւ վերհիշենք այն բոլոր գործընթացները, որոնք որ նախկինում են տեղի ունեցել սահմանադրական դատարանի նախագահի ընտրության հետ կապված։ Սա զուտ քաղաքական մասով եմ ասում, որովհետեւ իմ մոտ նաեւ տպավորություն է ստեղծում, որ ես բոլոր պրոցեսներում մոռանում ենք, թե անցյալում ինչ է տեղի ունեցել, եւ ես միանշանակ վստահ եմ, որ սահմանադրական դատարանը այս պայի դրությամբ ունի լեգիտիմության խնդիր։ Ես չէի ուզենա, որ քաղաքական հետապնդում որպես դիտվեր որևէ գործընթաց, որը գտնվում է իրավապահների դաշտում, բայց այնուամենայնիվ քաղաքական առումով պետք է արձանագրել, որ իրականում խնդիր կա սահմանադրական դատարանում, եւ այդ խնդիրը որևէ լուծում ինչ-որ մի ժամանակահատվածում պետք է ստանա։